țiașeni. Ierbasele încăndundiezi, rințați roanța-i numișe șuni. Asume, spase glusa bății. Asume, spase glusa bății. Մեր հայացքը քարացած, ոչինչ էլ չի արտահայտում, բացի հույսի փոքրիկ շողից. Ուրգամ, նկուղ, բա ինչ ասեմ? Ասա կրավտ գարեջուր. Ինչի համար? Ես փաբում կրավտ չի վաճառում, մենակ դրա համար եմ հարցում, սպասում եք. Ա, լավ, հետո. Ապեր, ես ոնց որ սխալ տեղեմ եկել, եկեք դուք առանց ինձ սկսեք, ես կգամ, հա? Հա, լավ, օքեյ. Դուք հասկանում եք, որ համարյա հիվանդանոց են գնում։ Ինչ կլիներ, եթե ամբողջ աղցանը ուտեր, ինչ կլիներ։ Ընկեր Կարապետյան, էլի սկսեցիք չափազանցնել, չէ՞։ Այս մարդը, որ ընկույզից վատանում է, ոնց կարող էր ամբողջ ուտել ու չհասկանալ ու մեջիկը։ Չէ, չէ, մենք ամբողջ ազմակազմով, Ժաննայի գլխավորությամբ, չէ՞ Ժաննա ջան, ներողություն ենք խնդրում։ Մատուցողուհին ասել էր, որ պետք չի ընկույզ ավելացնել, ուղղակի հասկանում եք, այդքան գործի մեջ մոռացել էի, լրիվ մտքիցս թռավ։ Չհասկացա։ Ու վերջ, այսքանը, այդքան հանգիստ ասում եք, այդքան ու վերջ, Չէ, որ ամբողջ պատասխանատվությունը մեր վրա է, եթե կուզեք երեխային տանեք հիվանդանոց։ Չէ, չէ, արդեն լավ է, հիվանդանոց տանել պետք չի։ Ուղղակի ես ամեն ինչ էսպես չեմ թողնա, ինքը։ Հավատացեք, մեր աշխատողների հարցով մենք կզբաղվենք, նա անպայման կպատժվի։ Չհասկացա, մա դուրս գանք էլի ես։ Աբել։ Հետո քշփում։ Մենք այսքանով չենք սահմանափակվելու։ Ես պահանջում եմ, որ այս կինը այստեղ չաշխատի, որովհետև նա մարդկանց կյանքեր է վտանգում։ Եղավ, խնդիրը կլուծվի։ Գնացինք, Վիկտորիա։ Իվարկյան։ Ինչ Կարապետյան, ուզում եմ հասկանալ, ձեր այդ շարերը, մենակ ինձ ու իմ ընտանիքին է գալի կպնում, թե բոլորին։ Որն է շար, ընկույզը, ընկույզը շարը, Վիկտորիա, գնացինք էստեղից, չեմ ուզում մի նոտը քո հետ շնչեմ, իսկ դուք չեք աշխատելու էստեղ, իմացեք։ Տեսնում, լավ է, Ջաննա ջան, արեք խոսենք։ Աբել, կսպասես ինձ։ Լավ ես արդեն։ Լավ ես արդեն։ Վիկ, ես չեմ հասկանում, ոնց է կարելի նման մարդուն պահել սննդի կետում որպես աշխատող։ Այ մամ, լավ վերջացրու։ Վիկտորիա, դու վերջացրու, պետք է նրան հեռացնեն այդտեղից, բա որ ուրիշ մարդու գնա աստա։ Ոչ։ Վիկ, լավ էլի խնդրում եմ, դու հասկանում ես նա ինչ արեց, բա որ քեզ մի բան պատահեր, ես ինչ եի անելու։ Լավ, չէ, ամեն ինչ գնանք տունալի խնդրում։ Այս մեր տաքսին արի մոտենանք հիմա։ Հա, ես արի։ Արի ցավը տանամ։ Ասդի։ Իմա ոնց, մամ, բան չասեց։ Ասեց։ Պենց արեց հաճախորդի մոտ, որ իրան լավ զգա հաճախորդը։ Հալա դեց, լավ տղա է ավում։ Միսի, բայց դիս գուշ լինեմ։ Չէ, բայց ոնց էի մորացը։ Տեսնում ես, որ դարեսիկը շարը։ Քեզ որ այն ժամանակ ասում էի, ես իրան մատով չեմ կպել, գնացել գլխի սարկիլա, չէ իրավապում։ Ոչինչ, տղես, տենց մարդիկ էլ կան, ուղղակի նմաններից պետք ավ հեռու մնա։ Աղջիկն է ափսոս։ Ամեն սիրուն լավ աղջիկ է, բայց դե իր այդ գործ մի անդի պտես, մերը կեզ հանգիստ չի։ Այսօրվա պատճառները։ Չէ, հասկացա, մամ ջան, ուրեմն դու սխալ սարքես, դարսիկը ջղայնան այդ ամեն ինչից, մեղավորը լինեմ ես։ Չէ, դե չեմ ասում, հա, այն էլ կա, բայց քո ներկայությունը իրան շատ պատահած է ես։ Ահա, դե լավ է, բայց ես իրա հարցերը կլուծեմ։ Խ
հենով քեզ պահանջում եմ։ Ավել պակաս բաներ չանես, հասկացա՞ր։ Չէ, մամ, ի՞նչ ավել պակաս։ Ավել։ Բայց սիրուն էր, չէ՞ Վիկան, մամ։ Հա, շատ։ Վիկ, կոկորդը դել չի ցավում։ Չէ, մամ, լավ եմ։ Բայց ի՞նչ ես քնում։ Ես իմ լինում է, չէ՞, որ քունը չի տանում, ամալ չես ուզում քնես։ Դենց հեռախոսն էլ մի կողմ եմ դրել, բայց թե քեզ ինչն է անհանգստ ասում։ Ես իմ չգիտեմ։ Դե եթե չգիտես, ուրեմն աչուկներդ փակի։ Մի լավ բանի մասին մտածի։ Մի հատ լավ բանի մասին, որը չի եղել շատ երկար ժամանակ է ու չի էլ լինի դեռ, լավ։ Հլ այդ վատատեսություն մի կողմ դիր, հա։ Իի, ես դեռ հասեմ ու ինչ անում եմ, լավ եմ անում։ Դե եթե լավ ես անում, աչուկներդ փակի ու քնի շուտ։ Լավ, մամ, բայց ինչ որ այսօր եղել է ռեստորանում, վաղը դպրոցում ոչ ոքի չասես, լավ։ Մի անհանգստացի չեմ ասի։ Բարի գիշեր։ Բարի գիշեր։ Իրավիճակ էր, երեխես խեղթվում էր, հասկացեք, երեխաս խեղթվում էր։ Վայ Կարապետյան, ես պատկերացնում եմ քո վիճակը, ես չգիտեի, որ Վիկան ալերգիկ է։ Իսկ իրեն գիտեին, եւ իմ ասածը չարեցին, հազար անգամ կրկնեցի, ասացի ընկույս չգցեք այդ աղցանի մեջ, բայց ոչ, իրենք անտեսեցին այդ։ Ես այսքան ժամանակ գիտեի, որ ամենավատ բանը, որ կարող էր պատահել գերակտի մեջ, դա մազն էր, բայց դե բարձվում է, ոչ։ Շարունակությունը լսի։ Ուրեմն կանչում եմ խոհարարին, գալիս է ու տեսնեմ ով է։ Ով։ Մարկոսյան Աբելի մայրը։ Այդ ժամանակ զարմանքս անհետացավ, որովհետև ամեն բան իր տեղն ընկավ, հասկացա։ Դե լավ, ժամ, ներեցի ասեք, կարևորը որ լուրջ բան չկա, ամեն ինչ բարյաճով ավարտվեց էլ։ Կարիք չկա առանգստանալու կարծում։ Լավ, Էլի Վարդանյան ջան, այսպես է կանում, որ մեկը երկու չի դառնում։ Դու հասկանում ես, ինչքան անտեսենք էս ամեն ինչ, այդ խնդիրները չեն վերանալու, չեն լուծվելու։ Այսպես է կանում, որ ամեն ինչ այս օրինա հասած։ Բայց Կարապետյան, հանգստացի։ Լրիվ դու ճիշտ ես ասում, մենակ հանգիս, լավ։ Մարկոսյան Աբել, չէ՞ մի չէ։ Կարապետյան, ես թռադաս։ Ոչ ոք ինձ չեմ զգում։ Արա Աբելիկ, բայց դու ինչ տիպն ես, արա։ Լավա, չեմ մտածել։ Բա, որտեղ իրանց կասեմ, դեղը թող Աբելի անուն ազգանուն հայրենուն ասեն։ Արա, բայց նայ ես քեզ ասում, եթե հանկարծ քո պատճառով մի հատ նկատողություն, չգիտեմ, խոսակցություն եղավ, վիզես վերցելու եղավ։ Երի քանացուս։ Արա գնա։ Պատկերացում եմ ինչա լինելու։ Ժող ինչ կա։ Բարձես։ Բարձես։ Բանջ է, ինքեր Մարկոսյանի դասն է, եկեք տեղավորում եք։ Կարող է 10-ից համար մի հատ տանեմ դպրոցի կողքը հարց տամ քեզ։ Կարող է։ Ես եմ Մարկոսյան։ Մարկոսյանի ջայ ժամանակն է։ Երեխեք, ինչ հա կատարվում։ Հայելի ասակ մենք էլ իմանանք։ Այսօր քիմիայի դասը սովորել եք, գիտումիկներ։ Ես ոնց որ միշտ սովորել եմ, կարողա՞ դու ես որոշել սովորես։ Շատ իզուր, Բալիկ ջան։ Աբսուրդ է, անիմաստ։ Այսօր քիմիա չենք անում։ Այն լավ է, դուք նստեք, չեք կարելի։
Ալա էլ էլ էս լավ չկա դեր։ Մարկոսյանը գնաց։ Մարկոսյանը չգիտեմ, գնաց մազերը։ Ալեքսանդր։ Երկար ժամանակա չէին կանցնում։ Հա։ Չլավա։ Երկար թե մի քանի օր։ Մի քանի օր, որոնց ընթացքում ինչ չէր ասած տեղի չունեցա։ Հարուզը, մեզ բան չեմ կործրել մի խոսքով։ Հա, էդ առաջ, բայց հիմա հատուկ դասարանն ունես ճան։ Կարաս ինձ բացատրես ինչ ես հարց տալիս, եթե դրա պատասխանը արդեն գիտես։ Դե, նրա համար, որ հիմա դու իմ պաշտպանության տակ ես։ Ես դու քեզ տեսել ես։ Ծիծաղալու բան չկա։ Մանավան, որ դու իմ այդ պաշտպանության կարիք ունես։ Հալավ ենթադրենք, ո անձնական շահը բարնա։ Իմը շահ չի, իմ աշխատանքը։ Պետքա կարողանաս քեզ մեկնած ձեռքերը ընդունես, Ալեքսանդր։ Մանավան, որ այդ ձեռքերը մեկն է։ Գիտես, հերս միշտ ինձնից դժգոհ է, միշտ ասում է, որ ես ինքնուրույն չեմ։ Բայց այդ ասում է ազում նրա համար, որովհետև ինձ չի ճանաչում։ Հավատացնում եմ, որ ես ինքս ինձ շատ լավ կարողանում եմ պաշտպանել։ Հա։ Բացի դրանից մի տաղանդ եմ ունեմ։ Ինչ տաղանդ ունես։ Պատկերացրու, որ ես մարդկանց շատ լավ կարողանում եմ ճանաչել։ Ու շատ զգուշ եմ ընտրում իմ ընկերներին։ Սխալում ես։ Ես նույն ձևով դու չէիր գնում ինչ Տիկոյի հետ խոսում, ինչ որ բաներ էիր համոզում։ Հա, չէ։ Բա ու գա հիմա այդ։ Լառա ջան, Լառաս։ Չէ աղել արման։ Մաման հոգես չի հավանել, ոչ չի հավանել։ Գիշեր ցերեկ քո անունն ա տալի։ Լարիսաս, Լարիսա ջան, Լարիսաս, Լարիսա ջան։ Չէ ասի արման։ Չէ, լուրջ չեմ ասում։ Արման։ Ջան, ջան, եղբայր ջան, ջան։ Ինչ։ Հիմա այդ լակոտների մոտ եմ տասի, նայի դրանց ինչ օրն եմ գցելու։ Մարկոսյան, դու պատրաստվի, պատրաստվի, եղբայր։ Ինչին։ Չգիտեմ, ես բայց ես եմ դասի։ Չես հարցակնում վրաս, կրիվ չես անում։ Շատ կան խատես են ես ենք էլ դավից շատ, իտե է, որ ոչ մի բան չես աներում։ Ինչի հետ ես նարը։ Զարմանում ամենին։ Ոնց է ստացում, որ դու ամեն անգամ կարողանում ես ասպես ջրիտ չոր դուրս գաս, ամեն անգամ ասպես սպիտակում ակուլերը բաս։ Գործով ես արյա դարձել։ Գործով, հմ, գործով։ Իսկ քո գործը որն ունի։ Քեզ ծեծում են, համարյա սպանում են, դու ոստիկանություն չես բողոքում ու էլի շահում ես։ Զարմանում եմ, ոնց է ստացվում։ Ես հույս ունեմ, որ դու հանգստացել ես։ Ու կարող անաս ենք կեզ նարը։ Ալեքսանդր,
Սիրել Արամյան ջան, դու հո ինձ լավ գիտես։ Հետո ես խոսքով չեմ, ես գործով եմ ապացուցում իմ եղելությունը, ընկեր Արամյան ջան։ Ասա Մարկոսյան, լսում եմ։ Այսօր այնպիսի անակնկալում եմ ձեզ, չեմ պատկերացնի։ Դու դասի չես։ Դասի եմ, ոչ դասի չեմ, այդ հատուկների մոտ եմ դասի։ Ուրեմն գնա գործով զբաղվիր։ Այսօր Արամյանս ինձ անակնկալա ստանալու, ինձ անակնկալա ստանալու։ Հանգիս առաջուկումների, հասկացան, գնա գործի։ Ձեր աչքով կտեսնեք, ընկերա։ Ձեր աչքով տեսնելու եք։ Իմ հին դպրոցում առաջին դասարանից սկսած այսքան բան չեմ տեսել, ինչքան ստեղ, այսքանի ամսում։ Դե երևի մեծացել ենք դրանից է, այն ժամանակ շատ բաներ կային, որ չէինք նկատում ուղղակի։ Ինձ որ ասում էին հատուկ դասարան, ես ավելի վախենալու տեղ էի պատկերացնում։ Դե դու հիմա լրիվ ուրիշ բան ես տեսնում, իսկ մենք… Որ պատկերացնես, Սաշը որ կա, ինքը սովորական դասարանից էր ու մեր թիվ մեկ թշնամի։ Հիմ պատկերացնում ես չէ կյանքը ոնց է ղժացել արեն։ Այսինքն հնարավոր է, որ մարդանոցները լինեն իրական։ Ինչ նոցները։ Հեջ, այդ իմ ուտոպիստական աշխարհի մոդելն է։ Ինչ ուտոպիստական։ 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 Այդ նշանակում է, որ մարդիկ ու կենդանիները բարեկամներ են։ Ընդհանուր սմբոսել, ընկեր բարեկամ չի, բայց Չի, չի, մարդը բանը խոսել, ռադեղին նստի տեղ, չէ, ռադեղ։ Ու այդ նշանակում է, որ կենդանիները ու մարդիկ միասին կարող են գնալ, տեսնել վանդակված մարդկանց, ովքեր չարել ու վատը։ Այսինքն ստացվում է, այդ քո պատկերացումների հատուկ դասարանն է, չէ։ Չէ, դուք լավն եք։ Իսկ ինչ իմացար, գիտես թե քանի մարդ է դուրս մնացել մեր դասարանից։ Դե ձեզ նկատի ունեմ։ Դե չէ, ամեն ինչ սկզբում սենց չէր, մենք որ նոր ենք եկել, բոլորի աչքի գերող ու սև ծավն էինք, չէ ավելի, հենց որ ամեն ինչ սենց դավ չէր։ Ինչ հարա։ Հենց որ մեծ մասը ստեղ լավն են, բայց պետք է մեկած գուշ լինես։ Լավ դես, դուրս գամ, դուք ձերս անիմաստ խոսակցությունները շարունակեք, լավ։ Ասում եմ, Արփենիկ ջան, ասում եմ, որ արյուծը սիրահարվում է, դառնում է փիսո, չէ։ Ինչի՞։ Չտեսար, սոված փիսոյին, ստեղ։ Լավ, ես գնացի փիսոներ։ Ոնց եմ դիմանում ես սրանց ձերը։ Իսկ ավելի ոնց սիրահարվում է, ինչ է դառնում։ Պիկմելոյի պավածքը դուրս չի գալիս։ Անլի, իրակ ամեն ջատ, քան լուր ջատ, հե ուղակի դու ես։ Ուղակի հասկանում եմ, որ վատ է վերջանալու։ Վասիլ, Վասիլ։ Ինչ ես անում։ Նայում եմ հանկարծ պոպոկի չլինի վատանաս։ Արածդ կատակի նման չի։ Հայպր քո սաղ արածներն ես կատակի նման, այլի ծիծաղից մեռնում ենք։ Բայց պոպոկի չէ, լավ էլ հյութ էր։ Քոնը ինչ ա։ Ա, չէ, քոնը չեմ, արդեն խմած ա։ Ավել նորից եմ կրկնում։ Ինչ է արածդ։ Համեղ հյութ եմ խմում։ Բայց պոպոկի չէ, լավ էր։ Բայ, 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 բայ
Քիչ ասա։ Ինչ ես անում։ Մեկ։ Ինչո՞ւ մա ծոցիանը մեջը պոպոկա գցում, հանկարծ չոթի վատանա։ Լուրջ։ Դե հենց հիմա գնում ես ու Վիկայի համար նորն ես առնում։ Ե լուրջ, հա։ Հա գնայք առնեի, ուղղակի մյուսների մեջը գցած գրենի, ուտելու է վատանա։ Ինքամ։ Աբել, իրոք արդեն նյարդայնանում եմ, կյանքս կերել ես։ Ուտել ասեցի, ճիշեցի, հորոտում ես, պետք է մի բան էլ խմես։ Շատ դառնա։ Դա, ես գնացի, որ էլի ինչ-որ ուտելու բան կլինի, կասես կամ փորձեմ, հանկարծ չուտես վատանաս։ Բարյախորժեք երեխեք։ Հայ։ Եթե դուք իսկապես ուզում եք իմանալ իմ այս պատմությունը, ապա դուք նախ եւ առաջ կցանկանաք իմանալ, թե որտեղ եմ ծնվել ես եւ ինչով եմ զբաղվել իմ անմիտ մանկության ընթացքում։ Սմբատ ջան, սա գրադարան է, ու այստեղ մտքի մեջ են կարդում։ Ես այնպես ձևական բաներ չեմ սիրում։ Բայց ճիշտն ասած ես դրամատիստ չեմ փորփրել այդ ամենը։ Մի րոպե։ Ինչն է ձևական։ Մարդիկ մտքի մեջ են կարդում, որ կողքին ինչ խանգարի։ Չէ, ասենք Նանե ջան, կարաս չխանգարես։ Հիմա որ ես անտերը չկարդամ, գնամ մի հատ երկու ստանամ, մեր հետ էլ կողից մի երկու հատ նկատողություն շփացնի լավ կլինի։ Նախ տարեկանի արտումը չկա մեր ցանկում, ու հետո էլ ես քեզ չեմ խանգարում, ես մտքից մեջ եմ կարդում։ Այդ քեզ բան, այտենց լավ չի, հիմա որ այտենց գնաց կարաս մտքիդ մեջ ինչ ուզես ասես ինձ։ Ես որ ինչ-որ բան ունենամ ասելու, քեզ ուղիղ կասեմ։ Հենց ուղիղ։ Հենց ուղիղ, դա ասա։ Ասա, այդքան դուխ ունես, ասա։ Կասեմ։ Ինչ ասեմ, որ կարոտել էիր, դե ես էլ նեղացած էի, ու չգիտեիր ոնց գայր ու հետս խոսեիր, դրա համար եկել ես ու գիրք ես կարդում ու ուշադրությունը շեղում ես։ Դե դու էլ շեղվեր։ Չնայած չէ կներես։ Ոնց կարես չշեղվես, երբ որ այսպիսի գեղեցկա տես երիտասարդ է գտնվում քո կողքին, չէ՞։ Լսի, քեսով ա տենց բաներ հավատացրել։ Դու։ Այդու էլ ես Սևակին տեսա ընդհանրապես համոզվեցի։ Բայց հիմնականում դու։ Չէ։ Պետք չի մի խփի, մի անգամ արդեն անցել ենք։ Մի հիշացրու։ Դուր։ Հա, ճիշտ ես։ Գիրքը ափսես ուղակի, զու դրա համար։ Ինչ երկա։ Հավուսակ է խիր կարդում։ Նա պանչած է, կարդում ես կարդում։ Դու իմ գիտարն ես, գիտարիս լարն ես, դու իմ երկերն ես, երկերիս գույներն ես, դու իմ Փակա գրադարանը։ Աղջիկ ջան, ասում փակա վրա։ Ես լավ էլ գտել եք իրերը։ Բարև, բարև։ Ես դուրը դուխ ես անում գաստեղ ազատ ֆորֆորած, հա։ Գիտես տոնց հեշտ է սմարսելու, հա։ Դե լավ, տղեկ, թե չէ։ Դու սրա հետ ինչ գործ ունես։ Ահա։ Մոռացել էի, որ ամեն ինչի մասին պետքա ձեզ տեղեկացնեմ տղաներ։ Չէ, բացած ամեն ինչի մասին պետք չի տեղեկացնել։ Մի փորձի չես կարա։ Ուղղակի պետքա կողմնորոշվես, եթե ուզում ես դառնալ մեր դասարանցիներից մեկը, պետքա մեր հետ գաս։ Ասի, եթե ինքեր Դավիթը քեզ չգիտեմ խի ներելա, մեր հետ էնց չի ստացվի, ու դու լը պատասխան ես տալու քովարածի համար։ Սմբա։ Եկա։ Բա։ Դու ասում ես ինձ աուգնություն պետք։ Ինձ լսես, առաջինը քեզ ուշադրություն կդարձնես։ Իսկ կողնորոշվեցիր դու, թե ում է դես մնում, ում է դես գնում։ Ինձ թվում ամեն ինչ շատ ավելի պարզ է։
Ինչ դաս է հիմա։ Քիմիա։ Սիրում եմ, որ խելացի որոշումներ եք կայացնում։ Պատրաստ եք, չէ՞։ Ինչի։ Անցեք ներս հիմա։ Մասնում եմ, բոլորդ ներկա եք, ապրեք, նստեք։ Ո՞նց եք, պատրաստ եք դասին։ Ո՞վ է ուզում պատասխանել։ Ասարփի ջան։ Ինքեն Հարապետյան, կներեք էլի, ես պարզապես նոր եմ եկել, դեռ չեմ ադապտացվել մյուս դասին, կսովորեմ, լավ։ Շատ լավ, Արփի ջան, բայց խնդրում եմ մյուս դասին պարտադիր պատրաստված կգաս։ Հիմա ինչ, ո՞վ է պատասխանում դասը, թե Մատյանով հարցնեմ։ Ասա Խաչատուր ջան։ Դե բան են։ Գլինի ես պատասխանել։ Դու դուրս արի պատասխանել։ Չեմ հասկանում, ի՞նչ է կան։ Ես դիտման բայ կան։ Դա հանգստացեք ու դուրս եկեք դասարանից։ Ոսը քիմիայից ալերգիա ունենք, էլի բանալնում սա։ Ես այդպես էլ գիտեի, որ ես ամեն ինչը դու ես կազմակերպել, դու անուղ եղ, ես տղա ջան։ Ես հասկանում եմ ինքը անխելք է, բա դուք ինչ եք իր խելքին ընկել։ Ալեքսանդր, մի բան արա։ Լավ, ահա, ահա, լավ, արա, հասկացանք, չէ տենում արա։ Բայց ինչ է սիրում չի։ Լավ է սիրում կելի կա։ Ինկեր Արամյան, ես էլ չեմ կարող ա։ Լարա, ինչ ա եղել, առաս։ Այդ ցավը տանեմ, ինչ ա եղել։ Հանգիս, Մարկոս ջան, հանգիս, խնդրում եմ։ Վիկայիս, բան չի եղել, Վիկային ա եղել։ Ուրեմն հատուկ դասարանում դասի էի։ Ո՞վ, գնամ դրանց հերնանից։ Մարկոս ջան, վերադարձիր, հանգիս։ Ախր, ոնց վերադառնամ, Լարայիս վիճակը նայեք, վրան վիճակ չկա, գույնը գց։ Լավ էլի Մարկոս ջան, թող ասեմ ինչ ա եղել։ Ընկեր Արամյան, սկսեցին դասը սխանգարել։ Ո՞նց։ Հազում էին։ Չէ, չէ, ես դրանց մոտ մտնողը չեմ։ Ինչ է, հա, Մարկոսյան։ Այ մարդ, կարող է թոք հաղթեն, գնամ, վարակվեմ, տանեմ, մամային վարակեմ, հետո… Հանդարտվի, Մարկոսյան, այդ ամեն ինչ Աբելն էր կազմակերպել, ու չի էլ թաքցնում։ Հաստատ։ Լավ, ես դրա հերն եմ անիցել, ես դրան սև հաս կբերեմ, ես դրա կարխին, տերոր են անում, հա դպրոց ես, կերանելի, կերանելի, լարջան, դու հանգիստեղ, ես դրա հերը անիցել։ Հավաքիք ես Կարապետյան, Համդարդու էլի, Լարիսա, երեխա չես։ Ընկեր Արամյան, չեք հասկանում, ախր ահավորա, իրանք մեծ մարդիկ են, պետք հասկանան, որ այդպես չի կարելի։ Հանգիստ, Լարիսա, Դավիթը կզբաղվի, գուսե Մարկոսյանը զբաղվի։ Չնի մեկնում է կթող զբաղվի, ես լավ չեմ։ Խենթանոս։ Ալավ ժողովրդ, հանգստացեք, մեկ այդ հետեկողը չի էլ։ Չես կարասես, կարող հետ կա, կարող հենց հիմա գնացել Արամյանի մոտ բերիստե։ Հաստատ չի գնացել լացելը, մի բան կլինի։ Իսկ իրանցից ինչ-որ մեկը վախենում ա ստեղ, իրանցից վախեցող կա։ Ստեղ վախեցող մարդ չկա, դե բացի… Ես ոչ մի բանից չեմ վախենում, հասկացար։ Ես կարող եմ գնալ սավանաներում Աֆրիկայի կենդանիների հետ զբոսնելու։ Իսկ ես դեռ ոչ մեկից չեմ վախենում։ Նա լավնա։ Բրավո, բրավո, ինչ դուխով աղջիկա, ինչ դուխով դասարան ունենք բաբշե, շատ լավ է։ Բարձ ձեզ,
Արփի ջան, միրը բեկես կարելի է։ Վայ։ Բայց ավ։ Դուրս գնա բեր դասարանից։ Չհասկացա, Սաշ։ Էս ի՞նչ կերքերա դերանը։ Սաշ։ Քեզ տեսնա մապը։ Ինչը հասկանալի չէր, Արշա Լույս։ Դուրս արի ու դրսի կողմից փակի դուրը։ Հասկացա։ Վերենգի տեղը դու էլ չխոսաս, ես Արփի հետ եմ խոսում։ Երեխայք, Արփի ջան, չէ, էլի պետք չի։ Ամեն դեպքում կարողա հետ գա։ Դուրս մի արի։ Էս հարապեր։ Եթե չես ֆիքսել էս հատուկ դասարանը, հա, մոռացել էի։ Ու համել իմ դասարանը։ Ու կոնոման սովորական դեմքերը սենց ասած, ստեղ անելիք չունեմ։ Գնացի դուրս։ Արա, քանի իրար չեք սպանել։ Արշո, թող գնա ստեղից ապեր։ Քեզ ա խոսացրեց։ Դեմիս։ Մենք իրար հետ խոսանք։ Ինչ հա։ Պաստորեն, Սաշը ուզում ա բոլորիս ապացուցի, որ ինքը հատուկ դասարանից ա։ Պատկերացրեք, Սաշը հատուկ դասարան։ Լավ արացիք, որ պատմեցիք ընկեր Կարապետյան, թե երեք ինչ ա եղել։ Ու հենց դրա համար էլ այսօր ինձանից վրեժալուծում։ Դուք չեք պատկերացնում դասարանում ինչ էր կատարվում, բոլորը հազում էին, ահավոր իրավիճակ էր, Ալեքսանդրն էր նույնիսկ հազում։ Ինքն էլ։ Այո, եւ դա արդեն անթույլատրելի է։ Ընկեր Կարապետյան, չեք կարծում, որ երեք շատ եք բարկացել։ Դուք ինձ եք մեղադրում։ Չէ, ուղղակի չէ։ Չէ, ես չեմ ուզում դուք անհանգստանաք։ Ես կզբաղվեմ այդ հարցով։ Դավիթ, գիտեք, քանի անգամ եմ ես այս նույն արտահայտությունը լսել ու ոչինչ չի փոխվել, նրանք խոսքով ոչինչ չեն հասկանում։ Գեր Կարապետյան, կախվածը խոսքից, կտեսնենք։ Տեսնենք։ Ալեքսանդր, Ալեքսանդր, էտով ա մակեդոնացին, հա՞։ Այ, երևակայեք ես եմ, ընկեր Մարկոսյան։ Էտով ա։ Հել ոտքի կանգնի, երեսը տեսնեմ։ Արի ես թե։ Պարան ուշադրության լուսում։ Բա պիտի լսես, բա ինչ պիտի անես, տղա ջան։ Վերցրու։ Վերցրու այս գիրքը, որը առաջին անգամ ես տեսնում, ու համար 5-ը լուծի։ Հմ, լուծի, ինչ ես պապանցվել, ուր է այդ ճարտար լեզուն, լուծի ասում է։ Չէ, չեմ լուծի։ Կամմաց, տղա ջան, կամմաց, սա պետական գույք ա, փչացնում ես, լուծի։ Լուծի, Լուծի, թե չէ կիսամյակդ երկուս եմ նշանակել։ Բա ուրիշ ընկեր Մարկոսյան։ Լավ է։ Սրան նայեք։ Ապելիք է սրան, դուք եք սենց երես տվել։ Դուք եք աճացրել, վերել նստացրել այստեղ։ Չէ, իխի, ինչի Ապելը։ Դու քո նմանները։ Սի տղա ջան, դու բութ ես։ Լուծի ասում եմ, Լուծի։ Լուծի, կօգնենք։ Սաշ, որնա։ Չէ, չեմ լուծելու։ Ուզում ա գլխիս սարքի։ Որ լուծեմ, երևի էլ չկարենամ արդարանալ, չէ՞, ընկեր Մարկոսյան։ Սի, բղա, ոչ լուծում ես, ոչ թողնում ես երկու նշանակեմ, հիմա երկուսըդ նշանակեմ։ Դու չես կարա երկու նշանակես մի դասի համար, որը հլը մենք չենք կարծել։ Ուզում եմ հասկանամ, ուրիշ էլ կարանալու ձև չկա։ Ոնց եմ լուծելու, եթե դու հլը չես բացատրել։ Լավ։ Ուրեմն ես ուրիշ բան կանեմ, տղաս, ուրիշ բան։ Ինչ ա անելու։ Նկատողություն է ուզում դնի։ Ես ի՞նչ, Սաշ, ես դասից հետո կգաս Արամյանիս կաբինետ, երեքով սուրճի սեղանի շուրջ,
նկատողությունը կշնորհավորեմ, լավ։ Անպայման։ Doesn't matter at all.